Սիսիանի ավագ դպրոցում զանգը հնչեցրեց ու աշակերտներին այս տարի դպրոց կանչեց Էդգար Պողոսյանի ստեղծած խելացի ժամապահը։ Ուսուցիչներին զանգը տալու գլխացավանքից ազատելու համար այս դպրոցում սովորող 16-ամյա Էդգարը մտածեց ու մշակեց զանգի ավտոմատացված համակարգը։ Առավոտյան զանգը հնչելուց անմիջապես հետո, մինչ դասաժամին անցնելը, աշակերտները լսում են տերունական աղոթքը։ Սա միայն երկու շաբթի, իսկ շաբաթվա մնացած օրերին դպրոցում հնչում է Հայաստանի հիմնը։ Էդգարն անկեղծանում է համակարգը ստեղծելու անհրաժեշտություն առաջացավ, երբ դպրոցում մեկ շոտ, մեկ էլ ուշային հնչեցնում զանգը։ Գաղափարն առաջացավ երկու տարի առաջ ու միայն այս տարի իրականացրեց մտածածը։ Երբ համակարգն ամբողջությամբ պատրաստ էր, առաջին է դպրոցի տնօրենին հայտնեց, որն էլ ոգևորվածությամբ ընդունեց ու սեպտեմբերից գործարկեց այն։ Խելացի ժամապահում ամեն ինչ հստակ է, երբ են սկսվում և ավարտվում դասերը, երբ է դասամիջոցը, համակարգում նույնիսկ տագնապի ազդանշան կա։ Կան նախատեսված վանդակներ, եթե վանդակը նշենք, ուրեմն դասամիջոցին երկը միանա, եթե սեղմենք հաստատել 15, ուրեմն երկրորդ դասամիջոցին երկը միանա։ Կա հավելյալ զանգը տալու հնարավորություն, եթե հրատապի իշխոր դեպքը պատահել, կարեն զանգը տան, իսկ ավելի հրատապ դեպքերի համար տագնապի ազդանշանը։ Էդգարը մտածել է նաև դպրոցական ընկերների դասամիջոցի մասին, երկրի պահոցումներ արված են ինչպես արտասահմանյան, այնպես էլ ազգային ու հայրենասիրական երկեր։ Աշակերտների համար այսպիսի դասամիջոց է ապահովել։ Համակարգն աշխատում է ինտերնետով, դրա բացակայության դեպքում հնչում է միայն զանգը, խելացի ժամապահը դեռ գործում է այս դպրոցում։ Էդգարը որոշել է մի քանի դետալ շտկելուց հետո կթակի կրթության նախարարության դռները։ Գաղափար կա, որ դիմենք նախարարությանը, որ բոլոր դպրոցներում գործի Հայաստանի Հանրապետության, որտեղ իր նպատակը նաև կայանում է նրանը, որ երեխաների մեջ արտնասնի ազգային ինքնապատնազողությունը։ Չնայած բոլոր դասերին պարտաճանը չաճախում է, բայց առավել շատ հետաքրքրված է մաթեմատիկա, անգլերեն ու ինֆորմատիկա առարկաներով։ Դասերից հետո շաբաթը մի քանի անգամ ծրագրավորման գաղտնիքները բացահայտում է Արմատ ինժեներական լաբորատորիայում։ Հենց այստեղ էլ ծնվել է խելացի ժամապահը։ Փոքրուց է որոշել IT-ն իր ոլորտն է, իսկ տեղեկատվական տեխնոլոգիաների աշխարհում հաստատվելու ու իր մասին ոլորտին իմաց տալու համար քրտնաջան է աշխատում։ Նույնիսկ անկողին մտնելուց մտածում, վերլուծում ու նոր գործառույթներ ավելացնում իր ստեղծած համակարգին։ Վանուհի Ավագյան, Վահե Հովսեփյան, Երկիրն Այսօր, Սյունիք։